Ողջույն բոլորին, այս տեսանյութում սեպտեմբերի 26-ի լուսնային օրացույցն է։ Մինչև ժամը տասնութ անց հիսուներեք րոպե դեռ կլինի լուսնային 15-րդ օրը։ Սկսված արդեն տասնութ անց հիսուներեք րոպեից մինչև սեպտեմբերի 27-ը ժամը 19:00-ն կլինի արդեն լուսնային 16-րդ օրը։ Այսօր լուսինը կանգնած դիրք ունի ժամը 12:32 րոպեից մինչև 14:23 րոպե։ Սեպտեմբերի 26-ին լուսինը գտնվում է Խոյ նշանում, գլուխը, ատամները, լեզուն, շերտավոր մկանները, առնանդամը, լեղապարկը, զարկերակները և արյունը։ Մարմնի և օրգանների այս մասերը բավականին զգայուն են և ուշադրության կարիք ունեն։ Իսկ քանի որ այդ օրը լիալուսին է, խստիվ արգելվում է որևիցե վիրահատություններ կատարել։ Լուսնային 16-րդ օրվա խորհրդանիշը դա թիթեռն է, աղավնին, սանդուղք դեպի դրախտ։ Օրվա կարգախոսը՝ ստեղծագործական մոտեցեք յուրաքանչյուր հարցին։ Օրվա գույներն են՝ կարմիրը և երկնագույնը։ Օրվա քարերն են տուրմալինը, չարոյիտը և ժեմչուկը։ 16-րդ լուսնային օրը բարենպաստ և պայծառ օր է, հատկապես ընտանեկան գործերի, առևտրի և ճանապարհորդության համար։ Շատ բարենպաստ օր է նաև ստեղծագործական մարդկանց համար։ Այս երկու շաբաթը մաքրության օրեր են առ Աստված։ Հրաշալի օր է մկրտության, հարսանիքի և որդեգրման համար։ Օրը անցկացրեք խաղաղ և հանգիստ։ Այս օրը հարկավոր չէ բղավել, լինել ագրեսիվ, դրանով միայն կարող եք ինքներդ ձեզ վնասել։ Կարող եք քայլել դանդաղ, թեթև ֆիզիկական վարժություններ կատարել, բնության հանդեպ ուշադրություն դրսևորեք։ Նաև ցանկալի է որոշ ժամանակ մնաք միայնակ։ Այսօր կարող եք զբաղվել տան մաքրությամբ, հատակը լվանալ, փոշին մաքրել, նաև արանքները։ Պետք է խուսափել սեռական շփումներից։ Ճանապարհորդություններն ու ճամփորդությունները շատ հաջող կլինեն։ Նաև այսօրը հարմար է նոր գործ սկսելու համար։ 16-րդ լուսնային օրվա կարգախոսն է՝ չափավորություն և հանգստություն, հանգստություն և ևս մեկ անգամ հանգստություն։ 16-րդ լուսնային օրվա էներգիայի ոչ ճիշտ օգտագործումը կարող է հանգեցնել արյան հիվանդության։ Արյունը արձագանքում է հոգևոր աղտոտմանը, այն պետք է մաքրել, օգտագործելով քրքում։ Բացի այդ, արյան ձևավորումը խթանելու համար անհրաժեշտ է օգտագործել երկաթ պարունակող մթերքներ։ 16-րդ լուսնային օրը փայծաղը շատ խոցելի է։ Վիրահատության խորհուրդ չի տրվում, վտանգավոր արյունահոսություն կարող է լինել։ Այսօրվա բեղմնավորված երեխան կլինի շատ խաղաղ, կսիրի բնությունը, նաև կլինի շատ հավասարակշռված և հանգիստ։ Կարող է մխիթարել և աջակցել իր կողակցին և ցանկացած մարդու։ Նա շատ կսիրի ճանապարհորդել, կձգտի հոգևոր մաքրության։ Հղիության օրը ծնողները պետք է զերծ մնան միմյանց կոպիտ խոսքեր ասելուց։ 16-րդ լուսնային օրը ծնվածներն ունեն հիանալի առողջություն, երկար կյանք։ Նրանք շատ սիրում են սպիտակ և կապույտ գույները, ինչպես նաև մաքրություն։ Երբեք չեն դատում ուրիշներին։ Նրանք զգայուն են և բույսերի, և կենդանիների նկատմամբ և փորձում են ապրել բնության հետ ներդաշնակ։ Նրանք ունեն զարգացած երևակայություն, կարող են ամբողջ օրը երազել։ Իրենք ունեն ներելու և չդատելու շնորհք, սովորույթ։ Իրենց սպասվում է մի փոքր դժվար ճանապարհ դեպի վերելք։ Նա չպետք է ենթարկվի հակումներին, բնազդներին, կրքերին, անձնազուր լինելու իր ներքին էությանը, դա իրեն կվնասի։ Նա մշտական կապի մեջ կլինի իր հրեշտակի հետ։ Շատ բարենպաստ է թանկարժեք գույքի առքուվաճառքի համար։ Սանրվածք։ Այսօր հարկավոր չէ մազերը կտրել, դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր առողջության վրա, առաջին հերթին սրտանոթային և էնդոկրին համակարգի վրա։ Բացի դա էլ այսօր մազերը կտրելը կարող է վատացնել հիշողությունը, նաև կլինեք շատ շփոթված։ Այսօր եթե ձեզ կանհանգստացնի աշխատավարձի հետ կապված խնդիրը, ապա կարող եք մոտենալ տնօրենին և խոսել իր հետ։ Ինչպես նաև եթե ձեր սիրելիների հետ հարաբերությունները ցանկանում եք ավելի լրջացնել, ապա կարող եք խոսել այդ մասին։ Այսօր կարող եք ներկել միայն մուգ մազերը, բայց բնական նյութերով։ Դա կլավացնի ձեր հարաբերությունները ձեր շրջապատի հետ, ինչպես նաև ձեր ղեկավարի հետ։ Բիզնես եւ աշխատանք։ Եթե լիալուսին է, ապա բարեհաջող չէ ճամփորդել։ Բարեհաջող է այսօր ճանապարհորդությունների համար, եթե լիալուսին չէ։ Հիանալի օր է վերջնական որոշումներ կայացնելու համար, որոնք կապված են ձեր կյանքը հիմնովին փոխելու վերաբերյալ։ Կարող եք նոր ստեղծագործական նախագծեր սկսել։ Երբ ձեր գլխում որևէ նոր գաղափարներ են ի հայտ գալիս, ապա դրանք գրեք, որպեսզի բարենպաստ օրերին փորձեք իրագործել դրանք։ Եթե ձեր բիզնեսում առկա է ճգնաժամ, ապա այս օրը կարող եք ավելի խորը ուսումնասիրել խնդիրների պատճառը եւ ուղղել այն։ Այգեգործություն։ Հիանալի օր է մոլախոտների մաքրման համար։ Եթե ցանկանում եք հողատարածք օգտագործել որևէ բան ցանելու համար, ապա շատ երկար մտածեք դրա շուրջ։ Անձնական կյանք։ Լուսնային 16-րդ օրը դա պլատոնական եւ հոգեւոր սիրո օրն է։ Այսօր շատ երջանիկ կլինեք, անգամ եթե ձեր սերն անպատասխան է իհարկե։ Հիանալի օր է ռոմանտիկ հանդիպումների եւ ժամադրության համար։ Անցկացրեք ձեր ժամադրությունը լուռ եւ հեռու հետաքրքրասեր աչքերից։ Օրը շատ հարմար է նաեւ ամուսնության համար։ Առավել եւս, երբ ամուսինները հարազատ հոգիներ են, որոնց համար ֆիզիկական կիրքն ու գրավչությունը երկրորդական են, իսկ կենցաղային հարցերը երբեք չեն դառնա վեճի առարկա։ Նրանք միայն կվայելեն միմյանց ներկայությունը։ 16-րդ լուսնային օրվա կնքված ամուսնությունները, առավել եւս երբ հիմնված են հոգեւոր մտերմության վրա, նրանք երբեք չեն բաժանվի։ Իդեալական տարբերակն է եկեղեցով ամուսնանալը։ Սեռական շփումներն այսօր անցանկալի են, եթե իհարկե ցանկանում եք երեխա, ապա դա ձեզ չի վերաբերվում։ Լավագույն օրն է երեխային մկրտելու համար, անգամ ձեզ համար, եթե դուք մկրտված չեք։ Չար արարքներն ու ագրեսիվ արարքները, խոսքերն ու մտքերը կարող են խնդիրներ առաջացնել։ Հագուստին կպած թելը կամ կեղտը ցույց է տալիս, որ դուք մոլորված եք, որ շեղվել եք ձեր ուղուց։ Այսօրը հիանալի է բնության գրկում անցկացնելու համար։ Երազները ոչ մի նշանակություն չունեն, բայց կարող են կատարվել որոշը։ Ուշադրություն մի դարձրեք այս լուսնային օրերին տեսած երազներին, որոնք որ շատ տագնապալի են կամ սարսափելի երազ եք տեսել։ 16-րդ լուսնային օրվա հավելյալ քարերն են տուրմալինը, զմրուխտը եւ մարգարիտը, բացի սևից։ Եթե քարին նայելիս կամ դիպչելիս հոգեւոր մխիթարություն եք զգում, ապա այս քարը հենց ձեզ համար է, նա կլինի ձեր պահապան հրեշտակը։ Ինչ կարելի անել այս լուսնային օրը։ Ինտելեկտուալ աշխատանքով զբաղվել, ստեղծագործությամբ, ցանցային կապեր ստեղծել, ժամադրություններ, հանդիպումներ, փնտրեք գործընկերներ եւ աշխատակիցներ, տնային գործեր արեք եւ թիմային խաղեր։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ հակամարտություններից, վեճերից, ալկոհոլից, ծանր սնունդից եւ կոսմետիկ ընթացակարգերից։ Լուսնային 16-րդ օրը բարենպաստ է մաքրել լյարդը, դեղորայք ընդունել, ստոմատոլոգի մոտ այցելել, նաև գնալ բաղնիք, սաունա, խալերի հեռացմամբ զբաղվել, դաջվածք անել, պեդիկյուր, մանիկյուր, նաև վարձույթով բնակարան վերցնել կամ որևէ տարածք, գնել դրամապանակ, գնել կենցաղային տեխնիկա, ասեղնագործությամբ զբաղվել, կատարել ամորձատում կենդանիներին, ամուսնալուծության համար է լավ, ժամադրության և ծանոթության արդեն նշեցի, դեպիլյացիայի, մազահեռացման և հոնքերի և թարթիչների ուղղման համար նույնպես։ Այգեգործության համար ներքին բույսերի պատվաստում, մանուշակների փոխպատվաստում, նաև բույսերը ջրելը լավ է, պղպեղ ցանելը, մարինացնել կաղամբը և բարենպաստ է ելակի տնկումը, ծաղիկներ տնկել, պահպանել, հա, երևի ինչ որ ցելոֆան դնել, չգիտեմ ես, սխտոր տնկելու համար է բարենպաստ նաև այսօր։ Այսքանը, սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։